Գևորգյան հոգևոր ճեմարանում սարկավագության համար քննություն են հանձնում 36 սաներ։ 27-ը ճեմարանականներ են, 7-ը քահանայից պատրաստման լսարանից, 2-ը Արարատյան հայրապետական թեմից և Գեղարդավանքից։ Այս քննության հարցաշարում հիմնականում ծիսական հարցեր են։ Յուրաքանչյուր թեկնածուից պահանջվում է բավական մեծ պատրաստվածություն, թե ծիսական գիտելիքների առումով և թե կրոնական առարկաների առումով։ Ամեն տարի միշտ նկատվում է այդ տենդենսը, որ թեկնածուները, սաները, որոնք մասնակցում են սարկավական քննության, բավական ավելի պատրաստված են, և շատ ուրախալի է այս հանգամանքը։ Պատրաստվելու համար երկար ժամանակ պետք չէր, որովհետև ուղղակի պետք է ամփոփենք այն բոլոր գիտելիքները, որ պաշարել էինք այս 4.5 տարիների ընթացքում։ Դժվար է ուղղակի պատասխանատվության զգացողությունը, որովհետև ուղղակի 15 րոպեների ընթացքում պետք է հավանաս ճիշտ դրսևորել քեզ, որպեսզի երևան այն գիտելիքները, որ դու կարողացել ես ամբարել։ Սարկավագական քննությունը հաջող հանձնած սաները հայրապետական տնօրինությամբ Սուրբ Ստեփանոս նախավկայի տոնին դեկտեմբերի 25-ին կձեռնադրվեն սարկավագներ։ Աստղիկ Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։